Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի ու Արցախի առաջ լրձագույն մարտահրավերներ են ծառացել պայմանավորված միջազգային գլոբալ ճգնաժամով եւ Թուրքիայի Ադրբեջանի հակահայ վարքագծով։ Հայաստան եւ պատիվ ունեմ Դաշինքների նախաձեռնած հանրահավաքում մեր հայրենակիցների կողմից նշվեցին երկրի անվտանգությանն առնչվող այն կարմիր գծերը, որոնցից այն կողմ որևէ իշխանություն իրավունք չունի քայլ անել։ Մեզ համար սա կարկելի չեն Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրում նշված դրույթները, մեր տարածքային ամբողջականությունը, սուվերենությունը։ Անընդունելի ենք համարում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման որևէ տարբերակ, որի դեպքում Արցախը կարող է հայտնվել Ադրբեջանի կազմում։ Համոզված ենք, որ Հայաստանի օրվա իշխանություններն անկարող են լուծել ներքին ու արտաքին բազմաթիվ խնդիրներ։ Վերջին զարգացումները հաստատում են այն մտահոգությունները, որ ամեն ինչ ընթանում է ադրբեջանա-թուրքական օրակարգով, կա սպառնալիք Հայաստանի տարածքային ամբողջականությանը, վտանգված է Արցախը։ Այսպես կոչված խաղաղության պայմանագրի շրջանակներում մեր ժողովրդին նախապատրաստում ենք նոր զիջումների, նոր պարտության, նոր նվաստացման։ Իրավիճակին ոչ համարժեք է դրսևորում իրեն խորհրդարանական մեծամասնությունը, որը մեր իրական օրակարգերը ազգային ժողովում առաջնահերթորեն քննարկելու լուծումներ գտնելու փոխարեն բացարձակ ձեռնպահ կեցվածք է ընդունում, մանավանդ երբ հարցը վերաբերում է Արցախին, եւ կցված լինելով գործադիր իշխանությանը, ապա քաղաքական է դարձնում քաղաքական թիվ 1 ինստիտուտը խորհրդարանը։ Ելնելով ստեղծված իրավիճակից, խորհրդարանական ընդդիմությունը հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգը հայտարարում է, որ չի մասնակցելու այս շաբաթվա նիստերին եւ քվեարկություններին։ Մենք մեկնում ենք Արցախ եւ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ մարզեր, որպես շարունակություն մեր հայրենակիցների հետ ամիջական շփման լինելու ենք այնտեղ, որտեղ որ այսօր մեր երկրի առաջնահերթ օրակարգն է։ Եվ վերահաստատելով մեր դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության դրոշի արկայությամբ, տեղադրում եմ Արցախի Հանրապետության դրոշը, պահպանենք այս դրոշը, քանզի պաշտպանելով Արցախը, պաշտպանում ենք Հայաստանը։